Հայրենիքից հեռու, բայց հոգով ու մտքով միշտ հայրենիքի հետ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում երկար տարիներ բնակվող Կարեն Պողոսյանը Արցախյան վերջին պատերազմի լուրը լսելուն պես վայրկյան անգամ չհապաղեց։ Տեղափոխվեց Չիկագոյից Լոս Անջելես, որտեղ Լոս Անջելեսից կային չվերթեր կապված COVID-ի հետ, այդ սահմանափակումների հետ, եւ մեզ տեղեկացրեց, որ գալու է հոկտեմբերի 12-ին։ Սակայն մինչև կգար այդ օրը հայրենասեր հայորդին հանգիստ սպասել չէր կարող։ Անդադար միասնության կոչերով ու բողոքի ակցիաներով հանդես եկող աշխարհասփյուռ հայության շարքերում էր։ Ամեն ինչի հիմքում իհարկե հայրենիքի գաղափարն էր եւ հայրենասիրությունն էր։ Եվ բնական է նա երկար ժամանակ գտնվելով անգամ Ամերիկա Միացյալ Նահանգներում հայրենիքի սերը, հայրենիքի կարոտը երբեք նրա միջի չի վերացել։ Հոկտեմբերի 11-ին Կարենն արդեն Հայաստանում էր, որևէ մեկին տեղյակ չպահելով նախքան տուն հասնելը օդանավակայանից անմիջապես զինկոմիսարիատ էր գնացել։ Հոկտեմբերի 11-ին դուրը բացեց եւ ինքը ներս մտավ համակնկալեր։ Եվ ամենամեծ անակնկալը հավանաբար ոչ այդքան անակնկալ, նա ինձ ցույց տվեց զինկոմիսարիատի զորակոչման այդ թերթիկը։ Առաջին հայացքից զարմանք, բայց եւ հպարտություն ու սպասելի քայլ որդու կողմից։ Ես շատ կզարմանայի հավանաբար, եթե այլ կերպ լիներ, եթե ինքը խոսափեր զորակոչից, եթե ինքը չներկայանար, Կարենը մեծացել էր այնպիսի ընտանիքում, որտեղ հայրենիքի պաշտպանությունը, հայրենիք սիրելը, հայրենիք ճանաչելը դա մեր ընտանիքի յուրաքանչյուր անդամի, իմ շրջապատի համար դա սովորական երևույթ էր։ Եվ սա միանգամայն բնական է։ Կարենի հայրը Պահեստազորի գնդապետ է, Արցախյան առաջին պատերազմի մահապարտների գումարտակի մարտիկներից մեկը։ ՝ 1994 թվական Մարտակերտ, հնչում է ազատամարտիկների շեփորը։ Հայրենիքը պաշտպանելու ու մինչև վերջ պայքարելու կոչով ազատամարտիկ ընկերներին է դիմում Ֆելիքս Պողոսյանը։ Փառք մարտադաշտում գտնվող մեր ընկերներին, որոնք հայ ազգի իդեալները պետք է հասցնեն մինչև վերջ։ Հաղթանակ եւ միայն հաղթանակ։ Հայոց բանակի կազմավորման ակունքներում կանգնած զինվորականի մարտական ու ծառայողական հարուստ ճանապարհն էլ դարձավ այն հիմնակարը, որով դաստիարակվեց Պողոսյանների միակ որդին։ Ու երբ հայրենիքը վտանգված էր, Կարենը պատրաստակամորեն շտապեց ռազմաճակատ։ Ես իմ պահեստային համազգեսներից հակցրեցի մեկը նրան, ինքը վերցրեց իմ արցախյան ազատամարտից մնացած ուսապարկը, որտեղ իմ անունն էր գրած։ Երբ որ ես թուղթ ուզում էի փոխել եւ իրեն անունը գրի, ինքը ասաց՝ «Չէ, թող քո անունով էլ մնա այդ ուսապարկը»։ Եվ ինքը մեկնեց։ Մեկնեց ու անմիջապես ընդգրկվեց Հադրութում ընթացող մարտերին։ Հոկտեմբերի 21-ին ստանալով հերթական առաջադրանքը, 11 հոգուց բաղկացած Պահեստազորի սպայական խումբը դիրքավորվեց Հադրութի շրջանի Դրախտիկ գյուղի մոտակայքում գտնվող Սուրբ Անունը ստացած վայրում։ Ագրակորթի լայնածավալ հարձակմանը սպայական 11 հոգանոց խումբը շատ լավ դիմակայում է, հետ են մղում։ Ագրակորթը տեսնելով, որ չի կարողանում առաջ գալ, փորձում են թևերից շրջանցել խմբին։ Պետք էր նահանջել եւ դուրս գալ շրջափակման մեջ հայտնվելու վտանգից։ Ավակ լեյտենանտ Կարեն Պողոսյանը, գնահատելով իրավիճակը եւ չլսելով մարտընկերների կոչերը, շարունակում է մարտը, ժամանակավորապես կասեցնելով հակառակորդի առաջ խաղացումը եւ հնարավոր դարձնելով մարտական ընկերների անվտանգ նահանջը։ Հակառակորդը փաստորեն տեսնելով, որ մի կրակակետ չի լրվում եւ չեն կարողանում առաջ գնալ, ԱԹՍ-ով հարվածել են այդ կետին։ Կարենը քչախոս էր, սիրում էր ընթերցանությամբ զբաղվել, մասնագիտությամբ իրավաբան էր, երկու որդի ուներ, որոնցից կրտսերին Մոնթե էր անվանակոչել, ի պատիվ ազգային հերոսի։ Ինքը պաշտում էր Մոնթեի կերպարը, հայրենասերի, եւ ոչ միայն կռվող է, այլ ազնվագույն, բյուրեղյա հայրենասերի որպես կերպար Մոնթեն Կարենըս ընդունում էր եւ հենց Մոնթե Մելքոնյանի անունով է հենց
իր ծավակյանը բերել Մոնտե։ Պատերազմ ապրած ու ռազմաճակատում որդուն կորցրած գնդապետի խորին համոզմունքն է։ Պատերազմը անկանխատեսելի երևույթ է, թողած հետքերը ծանր, ցավոտ ու անդառնալի։ Սակայն հայրենիքը վեր է ամեն ինչից, եւ հանուն ներկա ու գալիք սերունդների խաղաղապագայի պետք է շարունակել ապրել, արարել ու պայքարել։ Ինչպես դա արեցին վերջին պատերազմի հերոսները, չխնայելով կյանքը հանուն հայրենիքի։ Բոլորը հայրենիքի պաշտպանության գաղափարով են զոհվել, եւ բոլորը մեր ժողովրդի համար պետք է լինեն սրբություն, բոլորի հիշատակը, բոլորիս համար, մեր ժողովրդի համար պետք է լինի ընդօրինակման օրինակներ, եւ անգամ որդիս զոհվել է, բայց ես խորին համոզմունք ունեմ, որ նման մարդկանցով, նման քաջերով, նման հայրենասերներով է պահպանվում հայրենիքը, եւ մեր երկրի անվտանգության, արժանապատվության առաջին գրավականը դա հայոց բանակն է, եւ բանակում ծառայելը պետք է դառնա մեծագույն հպարտություն։ Հովհանես Պարաշյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ